զորաշրջանառության մեջ ներդրված Ստամբուլյան կոնվենցիան, բազմաթիվ հանրային եւ փորձագիտական շրջանակներ անդրադարձել են եւ տեսակետներ են հայտնել այս հարցի վերաբերյալ, սակայն իմ քայլ խմբակցությունը որևէ դիրքորոշում կամ տեսակետ չի հայտնել։ Մյուս խմբակցություններից եղել են պատգամավորներ, որ առանձին-առանձին ներկայացրել են իրենց տեսակետները, իսկ իմ քայլ խմբակցության պատգամավորները խուսափում են պատասխանել եւ ասում են, որ խմբակցությունը դեռևս դիրքորոշում չունի, նախ խնդրեմ ներկայացնեք ձեր տեսակետը, նաեւ պատասխանեք, դուք խոսում եք ներքին ժողովրդավարության մասին, սակայն կարելի է այս ամենից այս իրավիճակից ենթադրել, որ փաստացի ձեր կողմից, խմբակցության կողմից կա ճնշում պատգամավորների նկատմամբ, դրա համար նրանք չեն կարողանում իրենց կարծիքը ազատ ներկայացնել, եւ մնացած դեպքերում, երբ որ բացթողումների պարագայում արդեն դուք այդ բացթողումները բնութագրում եք որպես ժողովրդավարության, ներքին ժողովրդավարության առկայություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ ուզում եմ փոքր ճշտում ընդունել, որ Ստամբուլյան կոնվենցիան շրջանառության մեջ դրված չէ դեռևս, եւ այն նույնիսկ պաշտոնապես քննարկման առարկա չէ կառավարությունում։ Սա ուղղակի արձանագրենք, որպես տեսեք, դուք ասում եք շրջանառության մեջ է կոնվենցիան, բայց այդպես չէ։ Կոնվենցիայի մասին հրապարակումներ կան, արդեն այն հանրային է, բայց այն շրջանառության մեջ դեռ դրված չէ։ Եվ այո, չնայած այն հանգամանքին, որ դեռևս ազգային ժողովում պաշտոնապես շրջանառված չէ, մենք ուսումնասիրում ենք։ Ինչ վերաբերում է ճնշմանը, իհարկե նման բան չկա եւ չի կարող լինել։ Այն պարագայում, երբ խմբակցության ներսում չի եղել քննարկում Ստամբուլյան կոնվենցիայի առնչությամբ, չի կարող լինել խմբակցության դիրքորոշում։ Իսկ ինչ վերաբերում է դիրքորոշում հայտնելուն, ապա առանձին պատգամավորներ ձեր միջնորդությամբ, ձեր հարցաբնդումների շրջանակներում ներկայացնում են իրենց դիրքորոշումները տվյալ փաստաթղթի վերաբերյալ, եւ այս օրերին բավականին կարծես ակտիվ են իմքայլ խմբակցության պատգամավորները։ Եվ ուղղակի ուզում եմ, այո, թե պարոն Մանուկյանը, թե Տիկինսոն Աղազարյանը, թե մի քանի պատգամավորներ նորից էլի խոսել են այդ թեմայով, կարծեմ Սոֆիա Հովսեփյանն է խոսել այդ թեմայով, այնպես որ որևէ ճնշման մասին խոսք լինել չի կարող, եթե չկա ձևավորված դիրքորոշում, եթե մենք նույնիսկ չենք քննարկել այդ թեման, այո, պատգամավորները առանձին ուսումնասիրում են, մենք նախատեսում ենք բնականաբար շատ խորքային եւ մանրամասն քննարկում ծավալել խմբակցության ներսում, որից հետո մենք կունենանք նաեւ ձևակերպված դիրքորոշում։ Եվ վստահեցնում եմ, որ այդ թեմայով մենք իհարկե երբ ամբողջապես ծանոթանանք փաթեթին, մենք ինքներս նաեւ մեր նախաձեռնությամբ եւ ձեր օգնությամբ կներկայացնենք հանրության առանձին դրույթների վերաբերյալ մեր տեսակետը։ Շնորհակալ եմ։